Բորբսնի, Որթնի, Օչելոտի, Քայքայվի, Նեխի։ Մեզ փոխանցեցին տեղեկություն, որ բավականին լուրջ քանակությամբ բան ոստիկանական զորքեր, կարմիր բերետ, սև բերետ, կանաչ բերետ, ֆիալետովի բերետ եւ այլն ուղևորվում են դեպի Կիրանց։ Եվ մենք լուսադեմ արդեն հասկացանք, որ շուրջ 31 հոգի այդ գյուղի ժողովուրդ, արական սեռի ներկայացուցիչ, երիտասարդներ եւ այլն բերմանն են ենթարկվել ոստիկանության Իջևան, եթե չեմ սխալվում, Իջևանի բաժին։ Լուրերով հետևում ենք, լուրերը գրում են անընդհատ, այսքան մարդ բերվեց, այնքան մարդ տարվավ։ Բագրատ Սրբազանը Իջևան ոստիկանության մոտ է, Լենա տատիկը ուշաթափվեց, ինչ-որ սենց չգիտեմ, պոլիախրոմատիկ նյութեր, որը որ մամուլը տպում ա։ Ես ուզում եմ դիմեմ կոնկրետ Բագրատ Սրբազանին, հոգևորականին կամ հոգևորականներին, որոնք որ կիրանցում են։ Պարոնայք հոգևորականներ, ես ուզում եմ հասկանամ, դուք չեք հասկանում կամ ձեզ դրել եք անհասկացողի տեղ, կամ իրավիճակը սթափ չեք գնահատում, կամ ուղղակի թելում եք պարլամենտական ընդդիմության թելը, որն էլ որ թելը մա Նիկոլի թելը։ Դու կտեղ ճանապարհ կփակեք, ճանապարհ կբացեք, ինչ-որ երագույն դրոշով շշեր, մշեր, խմելու ջուր կծախեք կամ ջուր ցուրս կտաք, չգիտեմ ինչեր կանեք, թուղթուգիր կանեք, պատարակ կանեք, հայր մեր կանեք, ինչ չգիտեմ, Լենա տատիկ ուշաթափացնեք 96 տարեկան, թե խիա ուշաթափեմ Լենա տատին, ես չգիտեմ, Լենա տատին այսօրվա ուշաթափվելու փոխարեն, երբ որ են ասպրամ ագարկ են, բոզի տղա դաշնակների հետ եկել էր ընդ պարը մեր, պիտի Լենա տատին կոպալը վեկալ էր, կոխեր ասպրամի դլոյ, ասեր ագարկա, Կիրանցը ոսկեպարը քո համար ստրիպտիզ կլու բա, որ եկե պարը մեզ։ Լավ, անցնենք թեմային։ Սիրելի հոգևորականներ, ձեր այդ ակցիաներին, շատ նուրբ եմ արտահայտում, ակցիաներ, չեմ ասում թատրոն, շոու եւ այլն, ակցիաներին մնաց 13 օր։ 13 օր հետո Ադրբեջանի ուժային կարուսների ներկայացուցիչները հակառակ կողմից մտնելու են այդ գյուղ։ Եվ մեր պաշտպանության նախարարության եւ ոստիկանության բարձր հովանու ներքո։ Պարոն Բագրատ Սրբազան, այս բանը Իջևանի քաղմասի պատերի տակ ման գալու փոխարեն, ես ձեզ հորդորում եմ, իջեք Երևան։ Բոլոր հարցերը լուծվում են Երևանում, ոչ Կիրանցում, ոչ Ոսկեպարում, ոչ չգիտեմ Իջևանում, ոչ Դիլիջանում, Երևանում։ Այնայեք, դուք, ես ողջունում եմ ձեր գործողություններ, ասել եմ եւ նորից ասում եմ, չեմ ուզում դիշոն մի բան անել, բայց հիմա, երբ որ Իջևանի այդ այդ Կիրանցի երիտասարդներին տալ են Իջևանի բաժին ոստիկանության, կեսին ծեծել են, կեսին խոշտանգել են, են Խեղճ Մախսուզյանի տղուն տարեփ հագել են, մյուսներին ահաբեկում են եւ այլն։ Պարոն Բագրատ Սրբազան, այդ ամենով ով ա զբաղվում? Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն։ Ով ա ղեկավարում Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն? Արգիշտ Քյարամյան, բոզի տղեն։ Ում տղենա Արգիշտ Քյարամյանը, Բագրատ Սրբազան? Այո, Կոտայքի թեմի առաջնորդի տղեն։ Հիմա, լավ, ես ուզում եմ հասկանամ, ինչքան է սա շարունակվելու։ Ամենայն հայոց կաթողիկոսը, որը որ ձեզ տվել է քարտ բլանշ, լավ արել, ասել է հելե գնացեք այդտեղ, ղեկավարեք ընդվզում, ես էլ ասում եմ մալադեց, ապլաուզ։
Բա հիմա նույն կաթողիկոսը ինչի իր մոտ չի կանչում Կոտայքի թեմի առաջնորդին, ասի մանալում, հլը մի հատ զանգի բոզի տղուն, ասա տղա ջան, Մախսուզանի տղու խիփագիր, այն մեկ էլ ին խիփագիր, նրանց խեք տանեմ խոշտանգում, եւ այլ քո տղենա, քո բիջնա, եթե քո բիջը քեզ չի ենթարկվում, մենք հետևություն անենք, կամ դու ընկեր Կոտայքի թեմի առաջնորդ, հիմա հել գնա ոսկեպար գիրանց, դու սկսի ղեկավարել, թո Բագրատ Սրբազանը իջնի Երևան, դու գնանդե, որ հլը մի հատ տենանք, եթե բերման ենթարկեն, ոչ թե Բագրատ Սրբազանին բերման ենթարկեն, որը այսօր եկուցավ, այլ Գիշ Քյարամյանի հորը, Կուսակրոն քահանային, ով իրավունք չուներ սեքսով զբաղվեր, որպեսի ծնվեր Արգիշտի նման բոզի տղեր, բայց զբաղվելա, այս խառնաշփոթ իրավիճակի մեջ, ես հիմա ասեք նստած մտածում եմ, այսօր ասում եմ լավ, հլը մի ոպե լը, Արգիշ Քարամյանի հերը խիչի զանգը իա բջին, ասի, ինչ ասի, կեչարիս էր, կեչարիսի պատերի տաղակ, տուն ու տեղը ծսցնեմ, բալիկ ջան, ինչի ես անմեղ մարդկանց վրա տանում քրեական գործեր հարուցում, խոշտանգում, երբ որ ես մարդիկ փորձում են փրկել Հայաստանից կտորմը, ձեզ չկա։ Բագրատ Սրբազան, ես ձեզ հորդորում եմ, մնացած այս 13 օրը վերջացրեք ձեր շոուն, ցույցը, միտինգ, ինչ ուզում եք անունը դրեք, այդտեղ Կիրանցում իջեք Երևան, իջեք Երևան և սկսեք ինչ էր թավշա հեղափոխությունը հասցնել հոգևորական հեղափոխության կամ հոգևոր հեղափոխության, որովհետև մենք տեսնում ենք, որ քաղաքական դաշտը դադար կա, ընդդիմադիր չկա, դաշնակները լռում են, այն երկու ղախտեքը լռում են, աննենես քիչ եմ ուզում տամ, երեք մի հատ լավ մարդ ասում է, դու գիտես ինչ ես անում, դու ոնց որ դիակին կոնկրետ Քոչարյան կամ Սերժ դեֆիբրիլատորը առը ընկելես ջաններին, ուզում ես վերակենդանացնես, իհարկե դիակ են, այն մի հատ էլ Պոռնիկի ծնունդ կա Հայկ Մարության, այդ էլ ասում է սեպտեմբերին օգոստոսին ա միտինգ ա ուզում անի կարմիր գծերով ու տրանսպորտով, երկիրը ձեռից գնում ա, բոզի տղեն կարմիր գծերի ցավով ա մեռնում, կարմիր գծերի վրա տուն ու տեղը իշքան Երևանում ավտոբուսի շոֆեր կա ծսցնեն, բոզի տղա հել Կիրանցից խոսա, ոսկեպարից խոսա, կոխեն կարմիր գիծը տել, կանաչ գիծը տել, տրանսպորտի թագացումներ, որ ես ժողովուրդը ոչ հարա, դու ինչ ես ուզում, Վարդենիսի կոմներ խոտը դրել են դեմներդ օրոճմել, այդ չեն ասեմ 15-ից հետո ես մարդ հանցնում ա մեր տներին, 10 քանի գյուղ Վարդենիսի տարածաշրջանից պիտի տանք, ձե ինչ են անում, հինա լաց, կոց, ողբ Կիրանցում, ոսկեպարում, իսկ այդ լաց, կոց, ողբը սիրելի Կիրանցիներ, դուք պիտի անեիք, երբ որ հանձնվեց Արցախը, Արցախը հանձնվեց, ձեն չհանեցիք, դուք պիտի այդ լաց ու կոցը, երբ որ եկե պարում էին դաշնակ բոզի տղեկը ձեր մոտ ու բան էին, քրյա թերթիկ էին հանե պահե, կողմեք թե ոչ, այդ ժամանակ պիտի լացեիք, այդ ինչ էր կնգավանը, լենա տատին, ասվալտին նստելու փոխարեն, տիկին լենա տատի, պիտի լենա տատին իա բայկվի տրոսիկով նստեր ասպրամի քիթու բենին և դաշնակ բոզի տղեքի, որոնք որ եկել էին այդ գյուղերում պարը մեին, այլ ոչ թե հիմա ասվալտին ա նստում ու շաթափվում ա գեղանում, կամ սիրելի Կիրանցիներ, երկու օր առաջ գնում էիք Նիկոլի մոտ ինտերվյու, հանդիպում և այլն, շենքից դուրս եկաք, լրագրողը հարց տվեց, ինչի չէիք պատասխանում հարցին, ինչ էր եղել, խլեշի քվուր էր դրել Նիկոլա ձեր առաջ, նամուսով էիք, ձեր գյուղը հանձնվելու ա, մնաց 13 օր, այն Շտիրլից բանը կինոն նայել եք, որ գնում աստալս ռեմյան և այլն, տեղափոխվեք Երևան, հարցերը լուծվում են Երևանում, ոչ Կիրանցում, ոչ Իջևանում, ոչ Դիլիջանում, ոչ Հոկտեմբերյանում, Երևան, Բագրատ Սրբազան, դիմեք ձեր կոլեգաներին ամեն մի թեմի առաջնորդին, այդ թվում ամենաառաջինը Արգիշտին ցրթողին, բորբսնի, որթնի, օչելոտի, քայքայվի, նեխի,
Փդի թիկա թիկա ալնի դիլիմ դիլիմ ալնի էտա ճիճուներ բորբոս սարդոստան կեղտը լելը կույուղա ջրերը հելնեն արգիշ Քարամյանի մոր դլոյից ծրծը պալեն տապեն դուրս ատենց բոզի տղա չծրտվեր ինգեր Բագրատ զանգեք բոլորը թեմի առաջնորդերով հրավիրեք ցույց Երևան Ձեր հավատացյալ քույրերին եւ եղբայրներին հավաքեք հանրապետության հրապարակ։ Եւ 14-րդ, 13-րդ, 15-րդ, 16-րդ դարերին համապատասխան իրականացրեք կաթոլիկ եկեղեցու նման ինքվիզիցիա Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Այն քուչի լավ տղեկը, որոնք որ արա բոզելն են այդ մասամբ, եթե քուչուն գիտեք կարմիր բերետավորի ընտանիք, տվեք շուշեն ջարդեք։